Ջավախցի 200 ուսանողների ծաղկաձորյան հավաքից հետո Տաշիր բարեգործական հիմնադրամը նախընտրական շրջանում կդադարեցնի բարեգործական ծրագրերը։ Ջավախ Կաշխարը մշտապես եղել է Տաշիր բարեգործական հիմնադրամի և Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում։ Տարիների ընթացքում հնարավորությունների սահմաններում իրականացվել են մի շարք ծրագրեր, որոնք հասկանալի պատճառներով միտված են հայապահպանությանը, ջավախահայությանը նեցուկ ու ապավեն լինելուն, կրթամշակութային ծրագրերին աջակցելուն։ Մասնավորաբար պարգևատրվել են Հայաստանում սովորող 100-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ջավախցի ուսանողներ, ջավախքում աշխատող մի քանի տասնյակ հայ ուսուցիչներ։ Բավարարվել են նաև Հայաստանում սովորող ջավախցի բազմաթիվ ուսանողների ուսման վարձի հարցում աջակցություն ցուցաբերելու խնդրանքնամակները, քանիցս աջակցություն է ցուցաբերվել ջավախքում պերիանական օրերի անցկացման միջոցառումներին և այլն։ Եվ ահա ինչպես նախապես հայտարարվել էր Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և հովանավորությամբ հերթական ծրագիրն է կյանքի կոչվելու։ Փետրվարի 24-ից 26-ը ծնունդով ջավախցի Հայաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող 200 ուսանողներ իրենց երրորդյա հանգիստը կանցկացնեն ծաղկաձորում։ Ինչպես նախորդ բոլոր երրորդյա հավաքների ժամանակ, այս անգամ էլ ուսանողների համար կկազմակերպվեն ինտելեկտուալ, մարզական, մշակութային բազմաթիվ մրցույթներ ու միջոցառումներ, ճանաչողական էքսկուրսիաներ։ Հաշվի առնելով, որ առջևում Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրություններ են, Տաշիր բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը որոշել է նշյալ միջոցառումներից հետո մինչև ընտրությունների ավարտը ժամանակավորապես դադարեցնել հիմնադրամի ծրագրերը։ Նոր ծրագրերի մասին լրացուցիչ կտեղեկացվի խորհրդարանական ընտրություններից հետո, ասված է Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի տարածած հաղորդագրության մեջ։